սպանված սպայիկինը մինչ այսօր չգիտի, թե ով է սպանել ամուսնը։ Դու բժշկական կենտրոնում 36-ամյա լոռու մարզի բնակիչը հարձակվել էր բժշկի վրա և հարվածներ հասցրել դեմքի շրջանին։ 21-ամյա երիտասարդ աղջիկը թունավորվել և հանկարծամահ է եղել հենց Հոհանոց։ Տղամարդը խանդի պատճառով դաժանաբար կտրել է կնոջ կոկորդն ու կյանքից զրկել վերջին։ Մենք շարժվում ենք հանցանքի հետքով։ Հանցանքի հետքով, կիրակի 20:30-ին կենտրոնի եթերում։